Երկրաշարժի ժամանակ ես 11 տարեկան էի։ Մեր շենքը ուներ 9 հարկ։ Մենք բնակվում էինք 6-րդ հարկում։ Երկրաշարժի ժամանակ ես մենակ էի տանը։ Առաջին ցնցումի ժամանակ ես վազեցի միջանցք։ Մի փոքր դադարից հետո սկսվեց իսկական երկրաշարժը։ Շենքը ցնցվում էր տարբեր ուղղություններով։ Ես վազեցի դեպի դրսի դռանը եւ չէի կարող դուռը բացել, որովհետեւ դուռը կոտրված էր։ Այդ պահին ես մտածում էի, թե ինչպես կարող եմ փախչել։ Ուժեղ ցնցումների պատճառով վերջապես դուռը կոտրվեց եւ ես կարողացա դուրս գալ։ Ցնցումները թույլ չէին տալիս ոտքերի վրա կանգնել։ Փախչելով կոտրվող սանդուղքների վրայով ես հազիվ դուրս պրծա շենքից։